Պարոն Անանյան, բարև ձեզ։ Ուղիղ եթերում ենք։ Պարոն Անանյան, տեղյակ եք քաղաքացիների խմբին։ Եկել եմ տեղեկանամ։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդիրները, ի՞նչ խնդիրներ են։ Ո՞վ է։ Պեսովան, ես Պետիկամուտների նախագահ Դավիթ Անանյանն եմ։ Հա։ Եկել եմ իմանամ ի՞նչ ա եղել, Ժողովուրդ ջան։ Շատ ուրախ ենք, շատ հաճելի ա։ Համեցեք, խնդիրներն ասեք։ Խնդիրները, որ այսօր մեր պարոն Մախմուդյանը, մեր գանձումների բաժնի պետը տերորիա ենթարկել ողջ Արտաշատը։ Մարզը, հա, մենք Արտաշատ չենք ուղակի, դրա համար Արտաշատը մեկ։ Տերորիա ենթարկել բառից բուն իմաստով, անկախ ամենից, ի՞նչ խանութ ա, փոքր ա, մեծ ա, չնայած այդքան մեծ խանութներ էլ չկան, բայց ուզում են փակեն բոլորին։ Գործողությունները ասեք, ասեք։ Գործողությունները, այսինքն 13-14 հոգով մտնում են ստուգումների, անկախ ամենից։ 300,000 այդ խանութում ապրանք կա, պապիրոսը նայում ես պաստավկիկին, պապիրոս չկա, մարդը գումար չունի, խանութը լցնի, տվյալ խանութների վրա միջև 500,000-600,000 ակտ են գրում, այսինքն եթե մարդը ի վիճակի է 500,000-600,000 ակտ մուծելու, կարա դնի այդ 300,000-400,000-ի վրա, սարքի 1,000,000 իր ապրանքը, շրջանառությունը մեծանում, 2 կոպեկ ավել աշխատի տուն տանը։ Իսկ ո՞նց են գալիս, հանձնարարականով են գալիս, առանց հանձնարարի են գալիս։ Հանձնարարականով գալիս են ՀԴՄ-ը։ Հազարականով գալիս են, որ ՀԴՄ-ը բռնեն, ՀԴՄ-ն չստացավ ինչ-որ պատճառներով, չկարեցան ՀԴՄ-ը գրեն, ուրեմն ասում են աշխատուժ ստուգելու։ Ասում ես աշխատուժ ստուգելու հազարական չկա, դες բան չկա, հազարական ունես, ապեր չունենք ընդեղ, Մախմուդյանի մոտ է կբերեն։ Այսինքն էտի գրում են, հետևից ակցիզ, ուրա, իրանք լյուբոյ ուրեմնա բերում են։ Օրինակ մեր ընկերոջ հետ հաջորդ օրը էտենց լավ ամիս ամսաթվը բռնեց գրեց, բռնեց պարոն Մախմուդյանը ջնջեց, հետին ամսաթվը պոշտայով ուղարկեց։ Եկեք, հանձնարարականը չի եղել աշխատուժի ստուգման, որը ասում են ներառված է, հաջորդ օրը հրավիրվում եմ հարկային տեսչություն եւ հանձնարարականը ստանում եմ, ես նշելով, որ հանձնարարականը ստանում եմ տվյալ ամսաթվով, իսկ դա գնում է պարոն Մախմուդյանի մոտ, պատրվում է եւ ինձ պոստի միջոցով ծանուցվում է տվյալ հետին ամսաթվով, որ ես հրաժարվել եմ ծանուցագիրը ստանալուց։ Ու այսօր ճնշված են ինչի համար, ստուգանքների եւ կանխավճարների միջոցով։ Եթե չեն լինում իրենց ցանկացած կանխավճարները, հարկային հետապնդումները անխուսափելի են, այսինքն այնպես են անում, որ բացարձակ կասիրները շփոթում են, շփոթմունքի մեջ են դնում, մի հատ էս ապրանքը սպասում են, տենան մի 2-3 հաճախորդ կա, միանգամից էս վայ կներեք, շտապում ենք, էս ինչ վեկալես գնաց, հետևից չտրամադրեցիք, այսինքն միտումնավոր տուգանքները, որը որ մարզը ճնշված է։ Ես ասեմ էլի, բա իմը մի բան եմ ասեմ, վառ օրինակն է կարող շրջել, քաղաքի 90% խանութները փակեն, այստեղ մարդ կա, կարողանում է խոսալ, շնչում է եւ ոչ։ Ես ասեմ էլի, ախտես փոսանք էլի։ Հա, բայց ես թազած եմ 6 ամսվա, որտեղ եք տեսել, մեր վարչապետը ասում է, որ հնարավորություն է տալու մանր ու միջին բիզնեսին զարգացում։ 6 ամիսա բացել եմ, առաջի երկրորդ ամսվա կեսից ինձ մոտ բացվում է ՀԴՄ ստուգում։ Գալիս են, թղթերը սաղ կա, նորմալ ա, ստուգեցին, խփածա տեղնա, նամակով եկավ, չոտկի ա սաղ։ Մի ամիս չանցած արդեն գալիս ա մի հատ կին երեխայի հետ, իր ամուսնու հետ, մտել ա, մի հատ պեսոկ տվեք, խփինք տվինք, այդ պահին ես հաց եմ ուտում, գնում գալիս եմ ինքներին, մի հատ չայ տվեք, չայի, ՀԴՄ-ը խփում, դնում ենք սեղանին, այդ պահին հաճախորդ ա մտնում, ինքը չի ելնում խանութից, ինքը տենում ա, որ ես խփում, բայց ես չգիտեմ, որ ես մարդը հարկայինից ա, ինչու՞մ նա հարցը, ես տվեք, այն տվեք, այդ պահին բնիպեցի մի հատ բանը, ու հետևից հարկային մարմինները 4 հոգով հաճախորդներն էլ չեն աս, հասկանում են երևի ածծից մարդ հայկի, ինձ ուզում է բռնի, թողեք քաշին, այս մի բանը չես խփե, էդ էլ հեչ, ախր 6 ամսվա ազեմ, ես ինչ անեմ, ես էլ մի 10 օր հետո աշխատուժի ստուգում, աշխատողս գրանցված է, թղթերը կա, օր ամսաթիվի կամերայով հանել ենք, ուզում են հետ օր, յանի մենք եկել ենք 3 օր հետո ենք ձեզ ուղղել, կամերայով նկարի հանել ենք էտի հատուկ, որ իրանք եկել են ամսի 3-ին, եկել ա, գրել ա, զանգյացում են, բայց իմ աշխատողը գրանցված ա մեկին, հա, այդ աշխատողս եթե ասում եք գրանցված ա, ասում են չէ, մեկին են եկել, ասենք սպասեք, կամերայով սաղ պարզ երևում ա, հանել ենք, պահել ենք, տուգանք եկել ա նամակով, էլ չեն հարցնում, ստորագրություն կամ սյո, վերջ տուգանքը գալիս ա, ո՞նց պիտի անեն, ես ի՞նչ պիտի անեմ, հիմի ես ի՞նչ պիտի անեմ, 6 ամսվա ազեր։ Տեսակը որոշ ենք ի՞նչ պիտի անեք, դուք ասեք, ուրեմն… Մախմուդյան, հրացի, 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 Մախմուդյան, հրացի,
Պարոն Անանյան, լավ, լսեցինք, այդ հասկացանք, որ այդ եք ուզում։ Հասկացանք, հիմա տեսնենք, կարող է Մահմուդյանս կի ընդհանրապես մեղչ ունի։ Ոնց սպասեք եմ։ Հնարավոր է, չէ՞, հենա եկել եմ ձեզ եմ լսում։ Ասեց միան է, ոնց որ ներքին ավանդույթ կար այն ժամանակ, հանրապետականների իշխանության ժամանակ, որ տարին մեկ պետք է միան ՀԴՄ գերվեր։ Ոնց որ հա, այդի ասենք բոլորն են գիտեն, որ ձեզ դուք եք։ Հիմա չէ, ես չեմ ասում մնացել է։ Հիմա ասենք խոսքի ես աշխատում եմ, պարոն Անանյան։ Իմ վրա արդեն երկու հատ, ասենք խոսքի մի հատ, ասենք հիմա ես չգիտեմ, ես հասկանում եմ, դրամադրում ենք, հիմա մենք աշխատում ենք, հասկանում ենք, որ ինչ-որ բաներ է փոխվել, մենք էլ ժամանակի ընթացքում արդեն ավելացնում ենք մեր շրջանառությունը, մենք էլ ենք հասկանում, որ հիմա մենք աշխատենք օրինական դաշտում, հետագայում այդ ամեն ինչը ավելի ոնց որ ասա շրջանառությունը մեր համար էլ է լավ լինել, բայց ասենք ժամանակ է պետք, որ մենք էլ սկսենք աստիճանաբար հարմարվենք այս նոր իրավիճակին, որ իրավիճակը փոխվել։ Բայց ասենք խոսքի միանգամից մի հատ ՀԴՄ, միանգամից երկու հատ աշխատող, պարոն Անանյան, ճիշտ հասկացեք, օրինակ ես անձամբ, ասենք իմ սեփական տարածքում չեմ աշխատում, առանձնապես ես ուղղակի չեմ տեղավորվում, ես այդ պայմաններում չեմ տեղավորվում, մի քիչ արդեն հարցը այդտեղ գնում է դեպի խորքային։ Դեսեք մի ուղղակի մենք ուզում ենք հասկանալ, թե բողոքները լսելը։ Նայեք, հասոսակցություն ունեցած լինի դա էլ ձեզ տեղ։ Իրականում մենք եկել ենք ստեղ տեսնենք անօրինական բան տեղի ունենում թե չէ։ Եթե օրինակ մարտի գալիս են հսկիչ դրամարկային մեքենա ստուգելու, ինչ-ինչ պատճառներով հսկիչ դրամարկային մեքենան չի աշխատում ու չեք չի խփվում, դրա դեմ պետք է պայքարենք բոլորս այդ թվում նաև դուք։ Բայց եթե հարկայինի ժողովուրդը կամ ցանկացած պետական պաշտոնյա գալիս է օրենքի խախտումով ինչ-որ բան է ուզում անի, այդ պաշտոնյա չպետք է աշխատի։ Հիմա մենք պետք է սրա բանը, միջինը տեսնենք, մենք ինչ ենք անում։ Ես որպեսզի ասենք մենք ավելի բանը լի, ավելի առարկայական լի, մենք հնարավորություն ունենք գնանք վերև աշխատելու, դուք 3-4 հոգու հիմա ընտրեք ձեր մեջից, բարձրանանք վերև, նստենք պետի մոտ, խնդիրները ներկայացնենք, որոշումներ կայացնենք, որտեղ խնդիրները տեսեք, մենք հիմա կարանք, մենք կարանք հիմա ձեր բոլորի բաները առարկադարձնեմ ձեր ասածը։ Հիմա Ջաբրելյան Սեթրակ։ Այդ որ ասում էիք, որ եկել են չգրանցված աշխատողի հանձնագիրը, ցույց տվեք ձեր հետ միասին սկսենք հետաքնությունը հենց այդ կոնկրետ դեպքով։ Մեկ էլ կարելի է մի բան ասել։ Կարելի է։ Սմուր այդ փաստաթղթերը։ Եթե պետքա գնանք ձեզ մոտ հիմա։ Օրինական բոլորը ես դրանից չեմ խոսում, ասում եմ։ Հալո։ Ոնց որ ասած փողենք տվե մեկին ծանոթով, դա էլ էլա ու մասսայական բնույթակերը։ Այսօր իրավիճակը փոխվել, մենք այդ 30%-ը բերել հասցրել ենք 80%-ի։ 100% չի միանշանակ, եթե ես հենց կոնկրետ իմաստով իմ պահով եմ ասում, 100% չի։ 100%-ով այսօրվա օրենքով մենք ի վիճակի չենք աշխատելու, բայց քայլ արել ենք, թե ավախ 100,000 ենք մուծում, այսօր 300,000 ենք մուծում։ Այս ժամանակ ունենք 10 հատ աշխատող, 3-ն են գրանցել, այսօր 8-ն են գրանցել, 2-ը չեն գրանցել։ Սա է հարցերը։ Ուղղակի ինչ ենք ուզում ասենք, մեր պարոն վարչապետը խոստացել է հարկային բարեփոխումներ անի, մի երկու ամիս, ոնց որ իրանց մի քիչ զսպված պահեն այս մարտի։ Զսպված ոնց եք պատկերացնում, դարով այս կողոցին չանեն։ Չէ, դու անեն, ուղղակի միտումնա, որ իրանք ուզում են մտնել խանութները գրեն, դրա համար էլի մենք մեր հարկերը մուծենք 300,000, էլի 300,000 տանենք մուծենք, խնդիր չկա, բայց մարտը մտնում է, իրոք խոսքի մտնում է, եթե ՀԴՄ չբռնեց, պետք է աշխատուր ստուգի, առանց հանրականի մեջ չկա աշխատուր։ Պետք է արմատախիլ անել։ Չէ, հակառակ դեպքում հնկնես, հակառակ դեպքում ինչ է, կանխավճարնել ուզել է։ Լավ, եթե հետապետապ էլի ապա ջան, կանխավճարը որը փոխուզելու բյուջետին է, հա, նորմալ չի, դա էլ նորմալ չի։ Երկրորդը, եթե աշխատուժը չճարեց, ինքը ակցիզ միանշանակ հնարավոր չի, որ չճարի, այտենց խանութ չկա, որ ակցիզի խնդիր չունենա, հեչ որ չի գրանտ կենդի մարոժիների սառնան, որ մտնեն 70%-ը փոխված է, ինքը տրամադրված գալիս է, մտելա պետք գրի, ձև չկա։ Տերորա փաստացի։ Ձեր ասացի վրա կուզեմ մի հատ ռեպլիկա անեմ, էլի դուք որ ասում եք օրենքը պետք փոխվի, պարզա որ պետք փոխվի, պարզա որ օրենսդրությունը փոփոխության կարիք ունի, բայց քանի դեռ չի փոխվել, բոլորս պարտավորենք այդ վատ օրենքը կիրառենք։ Բայց այդ չի նշանակում, որ օրինակ հարկային տեսուչը պետք գա տերոր անի այնքան, որ դու ասենք շշկելվես։ Հիմա ես չեմ ավարտել, եղբայր, ես համբերատար լսում եմ, չէ՞, հիմա թողեք ես էլ ասեմ։ Մեր գալու նպատակը այն է, որ մենք գանք պարզենք, տեսնենք մեր գոհեկաները իրանց շրջանառությունը, լիազորությունների շրջանակը գերազանցել են թե չէ։
Եթե իրանք ահա հիմա ես առաջարկում եմ, ով կոնկրետ ինչ դեպք ունի, փաստաթուղթ եթե կա, եկեք հենց հիմա բարձանում ենք իրար հետ քննենք։ Համակյուղին մեջ իրա գրանցած համակյուղան է։ Հասկանալի է, բայց հիմա օրինակ ձեր անուն ազգանունը իմացանք, պարոն Մաշտեր։ Ես խնդրում եմ ձեր ասացներ, որ ասացիք առանց անձնագրի տուգանում են, մի դեպք, եթե նման բան կա, ես խնդրում եմ քննարկման առարկա դարձնել։ Ես իմ գոհեգային չեմ կարող ասեմ, ժողովուրդ քեզանից դժգոհում է, որովհետև դու առանց ասելու տուգանում ես։ Ես ասացի վրա ես իրավունք չունեմ այդ մարդուն պատասխանատվության ենթարկեմ, եթե չկա որևէ փաստ։ Եկեք փաստերով գնանք, եթե տեսնենք, որ իր լիազորությունները շրջանակը ինքը գերազանցել է, ինքը կպատժվի։ Մենք պարտավոր ենք այսօր փաստերով խոսանք, ժողովուրդ ջան։ Դրա համար եմ եկել հիմա ստեղ։ Փաստը էսա, մեր ընկերն ասեց։ Հիմա փաստը հենց հիմա ուսումնասիրենք, որոշում կայացնենք։ Ընդ որում որոշում կայացնելը տեղում չի լինում, դրա համապատասխան ծառայողական քննությունը պետք է իրականացվի։ Ասենք կներեք մի հատ հարցամ, այդ օրենքով որ անկատարա, մենք ինչքան ենք աշխատել եւ ինչքան ենք զանգվել երձելով անօրինական։ Ուրիշ բան որ մենք ասենք, որ վարչարարությունը պետքա մի քիչ ավելի բան արվի, մեղմացվի, միչեւ որ տեսնենք օրենսդրական փոփոխությունները, ինչ բան են գնալու, ինչ ուղղությամբ են գնալու։ Սա մենք կարանք ասենք, բայց ես ուզում եմ որ դուք իմանաք, հարկային մարմինը, հարկային մարմնի ղեկավարը ինքը եւս հայեցողական լիազորություններ իրականացնելու իրավունք ունի։ Ես չեմ կարող ասեմ, գիտես, օրենքով որ դու պետք է գնաս այնտեղ վարչարություն իրականացնես, թույլ վարչարություն իրականացրու։ Մենք ոչնչով չենք տարբերվի նախկիններից։ Եթե նախկինները օրինակ ասել են գնա ուժեղ վարչարություն արա, ես էլ ասեմ գնա թույլ վարչարություն արա, մտա ինչով եմ տարբերվում։ Մենք պետքա բոլորով իրար հետ հասկանանք, վարչարարություն անելը պետքա լինի միմիայն օրենքի շրջանակներում։ Ուրիշ բան, որ մարդը օրենքի շրջանակներում փորձում է ինչ-որ տերոր անի, այդ էլ է վարկագից, որ պետքա ուսումնասիրվի։ Այդ վարկագիցը ուսումնասիրելու համար նշանակվում է ծառայողական քննություն։ Հիմա մենք եկել ենք ստեղ տեսնենք ծառայողական քննություն նշանակելու հիմքեր կան թե չկան։ Ժողովուրդը որ հավաքվել է ու բողոք է անում, արդեն մեծ հիմք է։ Օրինակ, եթե այս պահին ոչ մի փաստաթուղթ էլ չտակ, ես ձեզ խոստանում եմ հենց հիմա ծառայողական քննություն է անցկացվելու, թե ձեր նշած անձի, թե տեսության պետի գործողություն, ընդհանրապես տեսության գործողությունների վերաբերյալ։